Saç cüle. Kaka kokoşikleri. You used to stop this world from spinning. Like Superman, you were the only one to find the strength in all that I was dealing with. This life, like kryptonite. And if you keep me close, every minute in this hourglass, you hold. Տեսա՞ր ինչքան մոտո կա, դավ։ Հա։ Ինչքան շատ մոտո կա։ Հա։ Հա։ Մոտո։ Մոտո։ Դավի թուրա եք էլ։ Սանտո ձիլ։ Հետա։ Չիշտա։ Ինչքան է բարձրացել Դավիթը։ Բարձրացել։ Հանի քարքը, որ քամին չտանի։ Հանի, հանի։ Էլ չի տանի քարքը։ Սիրելիներս, ողջույն։ Հույսով եմ բոլորդ լավ եք, մենք նույնպես լավ ենք։ Վերջը տեղ ենք հասել, վլոգը սկսել եմ ու տարօրինակ կերպով առանց խոսալու ճանապար ենք ընկել։ Հիմա կասեք, ես ինչ նոր վլոգեր արմեն սկսեց փոփոխության համար, ասեցի այսօր այսպես սկսեք վլոգը։ Մի խոսքով, այսօր օրը կիրակի է, հիանալի եղանակ, եւ մենք էլ որոշեցինք գալ Սանտոզի, Սանտոզիում մի քանի անգամ եղել ենք եւ վլոգ եմ ունեմ ալիքում, տեղադրել եմ շատ գեղեցիկ սրբավայր։ Այսօր նորից եմ նկարահանում, որովհետեւ չեմ կարող չկիսվել։ Երևի այնպիսի մարդիկ կան, որ նոր են միացել, չեն տեսել այդ վլոգը։ Ես Սանտոզիլը նույնպես չեմ տեսել, դրա համար մի հատ տեսեք գլխարկը բռնելա ձեռը, որ քամին չտանի։
շատ գեղեցիկ վայր է։ Գալիս ես այստեղ հոգիդ հանգստանում է։ Մաքուրոտ հանգիստ միջավայր, հլը։ Այն մեկ իր գլխարկը կորցրել է։ Ոնց որ Դավիթի Մարիոյի գլխարկն է։ Հրաշք վայր։ Ամեն ինչը լավ է, համ եղանակը, համ վայրը, համ մեր տրամադրությունը։ Գնանք են ծառի մոտ, մտնենք ծառի փչակը, երազանք պահենք։ Այս ծառը ինչ ծառա։ Կաղնի։ Ահա փչակը։ Շատ հետաքրքիր է։ Մտնենք, մտեք դուք, հետո ես։ Դավիթը մտնի, երազանք պահի պապայի հետ։ Գնա պապայի հետ։ Տեսա՞ր մտար փչակը։
Bas ye. Mama chega. Դավիթը մում վառեց։ Ապրեց։ Ես ուզում եմ գույնը մածը, որտեղ ուզում եմ գույնը։ Սիրում ծաղկել այս ծառը։ Բայ բաց կար։ Հապ, հասանք։ Հիմա էլ մի հատ էլ այդ անմահական բուժիչ ջրից խմենք, հետներս վերցնենք ու գնանք տուն։ Հա? Հա, ջուր։ Չէ։ Չէ։ Ուզում եմ գնամ մամի մոլերին։ Հա, կանի։ Դարի։ Գնանք ջուրի գի հետևից։ Ուհու։ Okay. Դու ել, ոչ է դու ել, հետ ապրում։ Պապա, ես էլ։ Ես էլ անեմ քեզի ջուր։ Սարը անմահական ջուր։ Այ։ Բուժիչ ջուրա։ Կույրերին ա բուժել այս ջուրը։ Բոլոր հիվանդությունները բուժում ա, եթե հավատքով ես։ Վաու։ Դա դերեսները լվանանք։ Ապ։ Կարևորը ջուրն էլ ունենք, բուժիչ։ Արիստեղ։ Դա։ Ապ։ Այն։ Տան դրան տամի մոնելի մոտ, մամա։ Հա, կարանք գնանք քանի մոնելի մոտ, գնացինք։ Չէ, ես սոված չեմ, դու ես սովածացել։ Գերքում իրքը։ Ինչ ես ուտում։ Հապարա։ Ճիշտ է, հապալաս։ Հապալասով հետո գա
ստա հապալասի ուտումա, հետո գնումա անիմոների մոտ։ Մենք գնացինք։ Ումոր անիմոների մոտ։ Հա, ճիշտ է։ Դու շոված ես։ Չէ, ես շոված չեմ, դու գեր։ Ես եմ մենակ շոված։ Ոչ, դե գեր։ Արդեն տանն ենք, հոգիներս թեթևացած, եկել ենք տուն ուրախ տրամադրությունով, Դավիթս ճանապարհին քնել է, ամեն անգամ, որ գնում ենք ցանկոձիլ, պարտադիր այս ջրից բերում ենք շատ համեղ սառը ջուրը, քան անսովոր է, որ շրթ ներքեմ քսել, ես հազվադեպ եմ, երևի նկատած կլինեք, որ շպարվում կամ ինչ-որ շրթներ կներ կարմիր գույնի, ուղղակի այս վերջերս հավեսս տվել է կարմիր շրթներքի, նամանավանդ այս բլուզիս հետ, հա, բայց քիչ հետո գնամ մաքրեմ, որովհետև չեմ սիրում տանը շրթներքով, եւ ինչ եմ ուզում ձեզ ցույց տալ, մի քանի օր առաջ ասես միամիտ տեսնեմ ինչ մեր պատշկամբում աղունիկներն են եկել, բույն են դրել, տանը չէինք, մի քանի օր առաջ եկա եւ տենամ ինչ, արդեն ուշա երկու հատ ձու են ացել, բայց անտեր թողել ու գնացել են, հիմա մի հատ ցույց տամ, ահա մի հատ տեսեք ինչ են արել, ամբողջ մեր պատշկամբը այսպես ծրտել են, քանի օր առաջ այսպես ամեն օր գալիս էին ու տեղավորվում էին, ես իրանց լարում եմ, իրանք նորից գալիս էին, այստեղ փետեր էի դրել, որ չմտնեն, թե մտնում են տակը ու ձու են ացում, տեսնում եք ծվերը ինչքան էս ծրտել են, Արմինեն լիքը գործ ունի, հիմա պետք է մի հատ այս պատշկամբը լավ լվանա, չգիտեմ ինչպես եմ լվանալու, բայց ահա որ վիճակա, ձվերը ացել են ու անտեր թողե գնացել են, չի նստում վրան մայրը, որովհետև ճուղերը բույնը չի արել, ես որ տեսա այսպես ինքը որ ձույ ացել, մտածեցի որ սա ուղակի չի հասցրել իրա բույնը սարքի, ճուղեր են բերում, այսպես տեսնում եք, այսպես բարակ ծառի ճուղերը բերում են, բույնը սարքում են, որ ձուն վրան ացեն, բայց այս անգամ չի հասցրել, այսպես ձուն ացելա ու ամտեր անտիրական թողե գնացելա, հիմա այս քանի օր է երևի, 4-5 օր կլինի, մի շաբաթ, ինչ 4-5 օր, այսպես մնացելա, հիմա երևի հանեմ, կցեմ, ինչ անեմ, ոչ չեմ թողնի սենց հոտի, մի խոսքով սիրելիներս, աղունիկները եկել են ու ձու են մեզ թողել, ես էլ ասում եմ ծվածեղ անեմ, կես օրին կուտենք, աղունիկի ձույա էլի, մի խոսքով սա էլ աղունիկների պատմությունը, ես էլ գնամ շորերը ծալեմ, չորանոցից հանել եմ, չեմ արթուկում, այսպես սիրուն ծալում եմ ու դասավորում եմ, իհարկե լինում են հագուստներ, որ հարկա լինում արթուկել, բայց մեծ մասը չեմ հարթուկում, ասենց սիրուն հանում եմ չորանոցից, տակ-տակ իրանց ծալում եմ ու դնում եմ, մի հատ չես ասի, որ Արմինեն հարթուկ չի արել, պրծել եմ հարթուկից մի խոսքով, դե լավ գնամ դա էլ անեմ, քանի Դավիթը քնածա, եկը մտածում եմ, ասում եմ չորացրեցիր, հարթուկեցիր, մի անգամից ծալի նոր դուր ինձ, ինչ կլինի, գործի մեջ թերանում է, ինչքան էլ օգնական ունենանք, էլի դժգոհ ենք լինում, միշտ մի բանից դժգոհում ենք, Դավիթը ջարդնելա, լավ քնեց, ու ինչ ուտում, սեխ, սեխ, սեխ ուտում, լտեսեք, սեխ, դու շատ ես սիրում սեխ, հա, ուղ, ուղ, դիկեր, ուղ, որ գնանք խաղել բան, անիմոների մոտ, կենթանիների մոտ ենք գնալու, հա, մազին, մազին, պարները են դար, ուղ, ուշ տխայ ես, չէ, Thank you.